Christo Samu. Hai. Ai mei, tvorin Dumnezeu. Sub iubiția mea, negestuia pe aici, cu iubiții campă, vor pe să-i tine să-i vechi. Lăsați mei, la nepazor, cum mei zai sunt. Iev tot mei să spartis mei, vor pe să-i mei, că o umple în o spartă apărnați. Iev vita, nu-i răzmezi porțuțiun, ai părchează mei să-i ceare. Sigur, iar pe aici, iev soluțiun, iev par, ca vitianăs. Ասկորձս ձերած մերոց ու իղարայի մեզ տեր, և ասկորձս ձերած մերոց հաջորդյան մեզ։ Ամեն։ Նստեք։ Որոշեցի, որ այսօր խոսենք հոգևոր ուրախության և տխրության մասին։ Որովհետև նկատում եմ, որ դեպի ուրախություն, մորանալով տխրության պահերը։ Ամեն դեպքում այս երկու երևույթները պարտադիր պայման են մեր կյանքի մեջ, ինչպես որ յուրաքանչյուր մարդու կյանքի մեջ պարտադիր պայման է այդ զգացումները՝ տխրության, ուրախության, քաղցի, լացելու, սրանք մեր զգացումներն են, մեր ապրումներն են։ Քրիստոս ինքը տխրեց, Երուսաղեմին նայեց, չէ՞, ուրախացավ իր առաքյալների հետ, տխրեց Ղազարոսին տեսնելով մահացած։ Հետևաբար սա մարդկային ապրումներ են, պարզ բնությունից մեզ տրված ապրումներ են, որոնք թելադրում են, որը թելադրվում է մեզ մեր գիտակցության միջոցով, մեր սրտի ցանկության միջոցով։ Ուրեմն տխրություն և ուրախություն։ Ես լսել եմ որոշ մարդկանցից, որ ասում են, որ քրիստոնյան պիտի տխուր լինի։ Տխուր լինի, որտեղ մեր մեղքերը այնքան շատ են, որ մենք ինչի վրա պիտի ուրախանանք։ Չէ՞ որ եկեղեցու այրերը միշտ ասում են. ձեր մեղքերը ձեր աչքի առջև ունեցեք, դժոխքի կրակներին արժանանալու այդ երկյուղը ունեցեք, վախը ունեցեք, որպեսզի կարողանաք արժանանալ հավիտենական կյանքին։ Եվ մենք սկսում ենք տխրել։ Ստացվում է, որ քրիստոնեությունը տխրության կրոն է, որովհետև միշտ բոլորին սովորեցնում է տխուր լինել։ Եկերտ մտնում ես եկեղեցի, տեսնում ես մարդիկ տխուր դեմքով, մռայլված, այլայլված, և ասում ես, վախ, ես ինչ լավ է։ Այստեղ հավաքված են իրական քրիստոնյաները, ովքեր տեսնում են իրենց մեղքերը տխրության մեջ։ Ուրեմն քրիստոնեությունը լացի կրում է, լացելու համար։ Մի ուրիշ խումբ էլ ասում է, որ քրիստոնեությունը ուրախություն է։ Ուրախացեք, քրիստոսով փրկություն ունեք այլևս, ուրախացեք։ Եվ երբ նայում ես, մարդիկ ուրախանում են, ծիծաղում են, ծափ են տալիս, երգում են, պարում են, թռվռում են, ուրախ են։ Ով մտնում են դեղ, ասում է, ես ինչ լավ է, մտնում է, եկի տեսնում է, ուրախ, բոլորը, ուրախ, սղարտ, իրար հետ, չէ, ես ինչ լավ է, չէ, մարդիկ ուրախ ապրում է, քրիստոնեությունը ուրախություն է, ես ինչ լավ կրոն է։ Երկուսն էլ մերկ են, եթե առանցին ես նա։ Եվ նա է մերկ տխրությունը, և նա է մերկ ուրախությունը, որովհետև մարդու կյանքը չի կարող կազմված լինել միայն ուրախությունից, և մարդու կյանքը չի կարող կազմված լինել միայն տխրությունից։ Մարդու օրգանիզմը չի կարող միշտ առողջ լինել, մի օր հիվանդ է, մի օր առողջ է։ Մարդը չի կարող ամեն օր նույն տրամադրությունը ունենալ, որովհետև ամեն ինչ ազդում է այդ մարդու տրամադրության վրա, թե դրական առումով և թե բացասական առումով։ Իսկ եկեղեցին ինքը օրգանիզմ է, որ շնչում է, որ կազմված է մարդկանցով, որ այդ մարդիկ են թելադրում եկեղեցու ներքին տրամադրությունը, որ երբեմն այդ մարդկանց ունեցած տրամադրությունն է դառնում եկեղեցու հիմնական տրամադրությունը։ Հետևաբար մի օր ուրախություն է եկեղեցու, մի օր տխրություն է եկեղեցու։ Եվ սա ամենալավ տարբերակն է։ Եթե խոսք կա, տարբերակ կա, ասում է, եթե մտնում ես մի եկեղեցի, որտեղ որ կես գրգաբաց դիմավորում են,
փախիր այդ եկեղեցուց։ Ուրախությամբ դիմավորում եմ փախիր։ Ինչու համար էս ասված, որովհետև այդ պարագայի մեջ եկեղեցին դիտվում է որպես վայր, որտեղ որ մարդը մտնում է ազատվելու իր մեղքերից, ազատվելու իր ունեցած խնդիրներից։ Ուրեմն այնտեղ պիտի տխրություն կա իր վրա, նա պիտի տեսնի իր մեղքերը։ Մի ուրիշ խոսք էլ կա, նորից բողոքական շնչի մեջ է, ասում է, եթե մի քարոզ լսում ես եւ վերջում ասում ես, ես ինչ լավ քարոզ է, ուրեմն այդ քարոզը լավը չէ։ Որովհետև եթե մեկը քարոզ է լսում, ուրեմն պիտի լացելով գնա եկեղեցուց։ Որովհետև քարոզը դրվում է այնտեղ, որտեղ որ կա մեղք, որտեղ կա այդ խոսքի կարիքը, իսկ խոսքի կարիքը ով ունի? Հիվանդը։ Քրիստոս ասում է, ես չեկա առողջների համար, ես եկա հիվանդների համար։ Հետևաբար մենք բոլորս հիվանդներ ենք, գիտակցենք, չգիտակցենք, ընդունենք, չընդունենք։ Ուրեմն այս երկուսն էլ ինչ-որ տեղ ծայրահեղություն են դառնում այս համար։ Եթե մենք ընդունենք այն հանգավանքը, որ մենք միշտ հիվանդ ենք, մենք պիտի տխրության մեջ ապրենք, անընդհատ գլխիկոր, խեղճացած, ինչպես որ հարիր է կամ ինչպես որ ստացվում է հիվանդ մարդու մոտ, երբ մի տեղը ցավում է, մարդը այդ ցավից չի կարողանում իր ուրախությունը արտահայտել եւ տխրություն է գալիս։ Երբ որ մենք տեսնում ենք մեր մեղքը, մենք տխրում ենք։ Այդ տխրությունը բարի տխրություն է, օգտակար տխրություն է, եթե ունի իր ճիշտ շարունակությունը, եթե ունի իր ճիշտ շարունակությունը։ Ուրեմն քրիստոնեության մեջ եւ ուրախությունը կյանքի, եւ տխրությունը կյանքի, եթե ունի ճիշտ ուղղվածություն, նա բարիք է բերում ես, նա հաճույք է բերում ես, հոգևոր հաճույք, եւ նա մեզ հաստատում է մեր ընթացքի մեջ հետևյալ կեր։ Նախ եւ առաջ Ադամը եւ Եվան ուրախության մեջ էին, դրախտային ուրախություն էր։ Երբ վտարվեցին, տխրեցին, որովհետև հասկացան, որ կորցրեցին այդ դրախտը, բայց երբ Աստված խոսեց Ադամի հետ, վերականգնեց նրան իր ուրախության մեջ։ Այս հատվածը յուրականչում մեկի համար ուսուցանող է։ Այսպիսի օրինակներ բազում կան ավետարանի մեջ, բազում օրինակներ կան այս ավետարանի մեջ, այս հատվածներից։ Լիքը, Դավիթ թագավորի օրինակ, մեղքի մեջ էր, տխուր էր, մինչև մեղքը ուրախ էր, Աստված խոսում էր հետը, վայելում էր Աստծո օրհնությունը եւ հրեաների սերը, Իսրայելի սերը, մեղքի մեջ ընկավ, տխրեց, Նաթան մարգարեն խոսեց իր հետ, հետո դարձավ ուրախ։ Սողոմոն թագավոր։ Ուրեմն տխրությունը նախընթաց է մեր ուրախությանը, կարելի ասել փիլիսոփայորեն, եթե չտխրենք, չենք ուրախանա, եթե չտխրենք, չենք ուրախանա։ Ուրեմն տխրությունը առանց ուրախության մեղք է, եւ մշտական ուրախությունը առանց տխրության մեղք է։ Ինչու՞։ Յուրաքանչյուր մեկս ունենք պահ, որտեղ հասկանում ենք, որ Աստված մեր հետ է, մեր ներաշխարը խաղաղ է, հանգիստ է, թեթև է, փորձում ենք ինչ-որ ձևով առաջ ընթանալ, բայց գալիս է մի պահ, որտեղ որ մեր մեղքը սկսում է կերակշռել զգացումների վրա եւ մենք տխրում ենք։ Այդ տխրությունը մեզ սկսում է անջատել միջավայրից, դարձնել ներամփող, կտրված ամեն ինչից։ Այդ տխրության մեջ է, որ մարդը կարող է գայթակղվել։ Այդ հոգևոր տխրությունը մարդուն կործանման է տանում, եթե իրեն հատուկ ժամանակահատվածից ավելին է մնում մարդու մոտ։ Դրա համար ասում է, երբ մեղքը կործում ես, անմիջապես պիտի գիտակցես, որքան նա որ է շուտ պիտի գիտակցես կո մեղքը,
որքան հնարավոր է շուտ պիտի զղջաս այդ մեղքյան։ Որպիսի չլինի, թե մնաս այդ տխրության մեջ և այդ տխրության մեջ կայտակղվես, տեսնես, որ այլևս ելք չկա։ Դրա համար հիմնական խնդիրը որն է հոգևորականի, մանավանդ խոստովանեցնող հոգևորականի։ Երբ տեսնում է խոստովանվողը մեղքը գիտակցում է ամբողջությամբ, այլևս բռնված է այդ մեղքի գիտակցումով և այդ զղջման պրոցեսը երկար ատևում է մոտ, պիտի կարողանա ճիշտ ժամանակը նշանակել, որպեսզի չլինի, թե երկար մնալով մնա կայտակղության մեջ և կարճ մնալով էլ չհասկանա այդ տխրության արժեքը։ Այսինքն ճշմարիտ ժամանակն է տալիս խոստովանեցնողը, անշուշտ Աստծո ողորմությամբ է տալիս, իրենից չէ, որ ուրիշ։ Ուրեմն Ադամը և Եվան, երբ որ վտարվեցին դրախտից, նրանց ժամանակը հստակ էր, եղավ երեկո, նորից մեղքի մեջ ընկան ըստ ավանդության, և եղավ առավոտ, արևը ծագեց, Ադամը գիտակցեց, որ նորից մեղք գործեց Աստծո նկատմամբ, և այդտեղ էր, որ Աստված չթողեց Ադամը, գտած, ողորմած եղավ և խոսեց Ադամի հետ, բայց խոսեց այն ժամանակ, երբ որ Ադամը ցույց տվեց իր գիտակցությունը մեղքին, երբ որ Ադամը ցույց տվեց, որ ինքը տխուր է այդ մեղքի ներկայության։ Ուրեմն քրիստոնյան տխուր է միայն այն ժամանակ, երբ նա գիտակցում է իր մեղքի ներկայությունը իր կյանքի մեջ։ Եվ այդ տխրությունն էլ երկարատև չէ, այդ տխրությունը ունի իր ժամանակը, բայց երբ Աստված խոսեց իր հետ, չնայած որ այլևս դրախտում չէր, բայց Աստծո շնորին արժանացավ, Աստծո ներկայության ջերմությանը արժանացավ, և դա դարձավ մխիթարություն իր համար, չնայած որ հապագելի եղավ դրախտին հասնելը։ Դրա համար էլ Աստված կարգեց դրախտի տարպասների վրա, չէ՞, հրե թուրը, սուրը և նաև պահապան հրեշտակների, որպիսի ներ չտողնեն Ադամը։ Մենք չնայած գիտակցում ենք և այդ պահին զղջում ենք ապրում և անմիջապես ներկայացնում ենք Աստծուն, որպիսի Աստված մեզ ջերմացնի, այդ պահին մենք մխիթարվում ենք, բայց միևնույն է, մեր աչքը մնում է դրախտին, իսկ դրախտը եկեղեցին է երկնքում։ Դրա համար էլ մենք անհամբեր սպասում ենք կիրակի օրվան, թե երբ պիտի վազենք եկեղեցի պատարակին, որպեսզի դրախտին արժանանանք Աստծո, չնայած որ երկու շաբթի օրվա գործած մեղքը երկու շաբթի գիշերը մեր անգողինների մեջ զղջացել ենք և արդյունքով մաքրել ենք, բայց միայն սպասում ենք, որպեսզի մուտքին արժանանանք դրախտի, որն է եկեղեցին։ Ուրեմն հոգևոր տխրությունը մեղքի ներկայության գիտակցություն է բերում և այդ գիտակցության հաջորդող զղջում է բերում։ Ուրեմն պետք է մեզ տխրություն, եթե այդ տխրությունը ունի ճշմարիտ և արդար պատճառ, բարիք բերող պատճառ, եթե չունի, ուրեմն այդ տխրությունը մեղքի է տան, տրտմության է տան, իսկ այսօր մարդիկ ինչ տխրության մեջ են, դուք ասեք, ես էլ ձեր նման, աշխարհի տրտմության մեջ են, ջուրն է պակաս, գազն է պակաս, լույսն է պակաս, չգիտեմ, վարկն է պակաս, էն է պակաս, մյուսն է պակաս, մյուսն։ Եվ ինչ է ստացվում, որ մենք այնքան ենք տխրում, տրտմում նյութական պակասության պատճառով, որ այլևս ժամանակ չի լինում և այլևս գիտակցության տեղ էլ չի լինում, որպեսզի անդրադառնանք իսկական տխրության, որը մեզ անհրաժեշտ է, հոգևորի պակասի տխրության։ Այստեղ էլ Սատանան սիրուն խաբում է մեզ, մեզ թողնում է աշխարհական հոգսերի մեջ, որպեսզի հոգևոր հոգսը չտեսնես, իսկ աշխարհական հոգսը ինչ է, անընդհատ տխրություն, որովհետև եթե այսօր մարդ ունի 20,000 դրամ և վարում է օրինակ գազ 15,000 դրամի, որտեղ գիտի, որ 20,000 կարող է տրամադրել գազի, վաղը եթե մարդ ունի 50,000 դրամ, կվարի 40,000 դրամ, որտև կասի եմ այն ժամանակ քիչ էի ծախսում, զգուշանում էի, հիմա լավ է, կա, բայց նորից կտխրի,
Եթե հանկարծ այդ 50,000-ը չունենա, ինչպես որ կտխրեր 20,000-ի մեջ, ինչպես որ կտխրեր 10,000-ի մեջ, ինչպես որ կտխրի 100,000-ի մեջ, ինչպես որ կտխրի 4 միլիոնի մեջ, դոլարի մասն է խոսքը։ Հասկանում եք, այսինքն այլևս քանակը չէ մարդուն տխրեցնող, տխրեցնողն է այն, ինչ որ ինքը ուզում է անել, իսկ ցանկությունները աշխարհի մեջ անսպար են, աճելու են։ Մեր մարդկային ցանկությունները աշխարհի մեջ աճում են անընդհատ, որտեղ աշխարհը ինքը մեզ տալիս է առատություն, գնալով տեխնիկապես, հնարավորություններով, ամեն ինչ առատանում է, և ամեն ինչ մեր աչքին, մեր զգայրաններին դարձել է հասանելի, և մենք ուզում ենք դրանից ունենալ։ Ամենապարզ օրինակը, եթե այն ժամանակ ոչ շատ անցյալում մեզ համար որպես երեխաներ ուրախություն էր այն ռուսական էլեկտրոնիկա խաղերը, նու պագազի և չգիտեմ ինչ, որ ձվերն էր հավաքում, հա, այսօր եթե այդ խաղը 10 երեխայի ձեռքը կշպրտի ընկում, կասես ինչա, ոչ գույն կա, ոչ երանգ կա, երկու կնոպ կա եք տվել ձեռքս, PlayStation 4-ս ա ուզում, Xbox-ս ա ուզում, այսինքն ժամանակը մեզ միշտ տալիս է աշխարհի այսպես ասած բարիկները, որոնք որ մեզ դարձնում են ցանկության լեցուն, իսկ այդ ցանկությունը, սիրելիներ, երբեք չեք բավարարել, և դրա համար էլ միշտ տխուր եք լինել, եթե այդ ցանկությամբ եք ապրում, իսկ մենք այդ ցանկությամբ ենք ապրում, դրա համար էլ բարձրանում ես երթուղային, սաղ տխուր եմ, որովհետև առատվային ցիլիկոն աշխատել են և չեն կարող ունենալ այն, ինչ որ այսօր աշխարհ իրենց տալիս է, թե մարդիկ առաջ ուրախանում էին գունավոր տելևիզոր ունենալուց, հա, այսօր ծգտում ես մեծ, մեծ, բարակ, բարակ, մեծ, մեծ, բարակ, բարակ, վերջը չգիտես ուր ասնել, և դա տխրություն է բերում, այո, որովհետև հարևան ունի այլևս, բարեկամ ունի այլևս, որովհետև այն ստանդարտները, որ մենք մշակել ենք մեզ հետ, մեզ համար, ամոթ է բերում ես, մեկը կա մեր տուն տեսնի են յաշիկ տելևիզորը, ինչ կասի, չէ՞։ Բայց շատ 70%-ը կարող է պենսիոն ունենալ։ Դե ես խոսում եմ 70%-ի, 30%-ը սուրբ է, ես 70-ի մեջ եմ, դու չգիտեմ։ Ամեն դեպքում, ասածս որն է, որ կյանքը մեզ տալիս է, մենք չենք հասցնելու վերցնենք, որտեղ մենք այդ պաշարը չունենք, և այստեղ է մեր կայտակությունը և չարի խորամանկությունը, թող լինի շատ, թող չկարողանան հասցնեն, որպիսի տխրեն, որպիսի դրա վրա ֆիքսվեն և մորանան իրական հոգևոր տխրության մասին, մորանան իրական հոգևոր կյանքի մասին, անդրադառնալ, և այդպես էլ ապրեն։ Եկեղեցում նույնիսկ կամած կամած առաջանում է այդ նյութականը սպասելու, այդ ցանկալին սպասելու, մյուս եկեղեցներում ես ինչ բանը անում են, մեր մոտ ինչի չեն անում, արդեն էդ ավ, մյուս եկեղեցներում չգիտեմ ինչը այսպես է, մեր մոտ չկա, սկսվում է այդ համատությունը, արդյունքում մենք ինչ ենք տեսնում, վերևի մակարդակը, որը որ միշտ խապուսիկ է, տակի ճահիճը չենք կարող տեսնել, իսկ տակը լրիվ ուրիշ բան է, այդ տխրությունը մեղք է, որովհետև այդ տխրության մեջ անընդհատ մնալու ենք, որովհետև էլի եմ ասում, չենք ունենալու այն, ինչ որ աշխարհը մեզ այսօր հրամցնում է, մի հեռախոս առնում ես, 6 ամիս հետո կորցնում է իր արժեքը, դուրս է գալիս մեկ ուրիշը, ավելի լավ այսպես ասած, ավելի լավ հնարավորություններով, և դու սկսում ես մտածել, հիմա ոնց անեմ, որ այն մյուսը աշխարը մեզ ստիպում է, որպեսզի մենք չկտրվենք իրենից, իսկ Պողոս Առաքյալը դա այդ ամեն ինչ հասկանալով ասում էր, աշխարում եմ, բայց աշխարհից չեմ, ուզում էր ցույց տալ, որ նա կախում չունի աշխարհային նյութականից, մենք ցավոք սրտի ունենք, որովհետև չեմ ասում արդարացված է, բայց ենթադրելի է, որ մեր նիստուկացը աշխարհի հետ է կապված, և փորձում ենք ինչ-որ ձևով հետ չմնալ, բայց այստեղ ոչ թե արտարացնում է գալիս, այլ գալիս այն, որ մենք այդպես փորձում ենք Քրիստոսի հեղինակությունը
թուլացնել մեր կյանքի մեջ։ Ենթագիտակցում եմ։ Իմ կարծիքով այն մարդը, որ պատճառաբանում է ասելով, թե դե հասարակությունը ուրիշ ձևի ապրում, հիմա մենք չպիտի կտրվենք այդ ամենիչից, մենք էլ ենք ուզում նույն ձևի հագնվել, նույն ձևի ուտել, ինչի ում երեխեներին երեխուց ավելի լավ, չէ՞, ում հարսնեիմ հարսից լավ, ում տղեներին տղուց լավ, եւ այլ եւ այլ եւ այլն, մենք մոռանում ենք մի բան, որս ենք Քրիստոսից լավ։ Եթե մենք հավատում ենք Քրիստոսին եւ գիտենք, որ մեր կյանքը միայն նրանով է պայմանավորված, մենք այլևս ամեն ինչը դնում ենք Քրիստոսի պատասխանատվության տակ։ Եթե մեկը ինձ գալիս ասում է, որ ես քո հերն եմ, ես սրանից հետո քեզ եմ պահելու, քեզ խնամելու եմ, ես այլևս իրավունք չունեմ գնալու ուրիշի հոր ասել, ինչ ինձ չես պահում, ես գնում եմ իմ հոր մոտ, ասելով, որ ինձ պահի։ Բայց եթե իմ հերը ստանդարտները տալիս ինձ ապրելու համար և ես չեմ ենթարկում դրան, ես իրավունք չունեմ որևէ բան պահանջելու հորից։ Եթե Քրիստոս մեզ Տեր է կանել և Հայր Աստծուն վերականգնել է մեր հայրական որպես մեզ հայր, ուրեմն այդ ստանդարտները մենք պիտի ընդունենք այդ ընտանիքի։ Եթե չենք ընդունում այդ ստանդարտները, մենք իրավունք չունենք պահանջարկ դնելու։ Այն մի այլ ընդհակառակը, մենք այսօր ապրում ենք ավետարանի այն խոսքի համաձայն, թե երկու տիրոջ եք ծառայել, իսկ երկու տիրոջ մարդը չի կարող ծառայել, մենք չենք կարող և աշխարհին ծառայել, և Քրիստոսին ծառայել։ Հավատացեք, ինձանից սկսած երևի յուրաքանչյուր մարդ ընդունի իր մտքի մեջ, իր հոգու մեջ, որ մենք ամեն օր չէ, որ Քրիստոսին ենք ծառայում, և ամեն օր չէ, որ աշխարհին ենք ծառայում, և գալիս է մի պահ, որ այդ մոլորության մեջ ինքներս ենք խառնվում և չենք կարող հասկանալ, մենք քանի տիրոջ ենք ծառայում իրականության մեջ։ Ուրեմն, նախ և առաջ քրիստոնյայի տխրության պատճառը պիտի լինի Քրիստոսից հեռացումը։ Մի մտածեք, որ տունը լավ բազմոց չունեք, մի մտածեք, որ տունը լավ հեռուստացույց չունեք, մի մտածեք, որ լավ հագուստ չունեք հարսանիք գնալու, մտածեք, որ Քրիստոս չունեք։ Չէ՞ որ Քրիստոս այնքան է սիրում մեզ, որ մեզ երբեք ամոթով չի թողնի աշխարհի մեջ։ Եթե աշխարհի որդիները խորամանկ են, հույսի որդիները ունեն Քրիստոսի օրհնությունը իրենց կյանքի մեջ։ Եվ եթե աշխարհի որդիները խորամանկությամբ պիտի ունենան լավ բազմոց և հարսանիք գնալու հագուստ, որը որ այս առաջնության արդյունք է, ինչ եք կարծում, Աստված պիտի թողնի անդեր անտիրական մեզ, որ աշխարհի որդիները ծիծաղեն մեզ վրա։ Բացառված է, բացառված է։ Եվ եթե նույնիսկ թվացյալ թվում է, թե այդպես է, սխալվում եք, որովհետև Աստված երբեք ու երբեք թույլ չի տալիս, որպեսզի իր զավակը կորցնի ինքնազգացողությունը, երբեք ամոթով չի թողնի իր ծառային։ Սաղմոսն ասում, ես չեմ ասում, Տերն իր ծառային երբեք ամոթով չի թողնի, երբեք երեսի վրա չի թողնի։ Ուրեմն, թիվ մեկ պայման, քրիստոնյական տխրությունը անհրաժեշտություն է, եթե այն ուղղակիորեն վերաբերվում է մեղքերի գիտակցությանը։ Ուրեմն, գիտակցությունը գիտակցություն, զղջումն էլ զղջում, բայց եթե մարդը հիվանդ է, հասկանում է իր հիվանդությունը, ընդունում է իր հիվանդությունը և հասնում է բժիշկի դուր և սկսում է բժիշկը աշխատել այդ մարդու համար, այլևս այդ մարդը բուժման ճանապարհի մեջ։ Իսկ որ մեկս, եթե բուժում ենք հիվանդությունից, տխուրման ենք գալիս, չկա նման մարդ։ Մարդը, եթե իմանում է ինքը քաղցկեղ է և գնում է բժշկի, և հետո հասկանում է, որ ինքը ազատվում է այդ քաղցկեղից կամաց-կամաց, նա սկսում է ուրախանալ, նրա տրամադրությունն է փոխվում, բնականորեն։ Ես, եթե իմանում եմ, որ իմ գրիպը ավելի քիչ է դարձել, ես ուրախանում եմ, աշխուժանում եմ, սա բնական ապրում է։ Նույնը նաև հոգևոր դաշտի մեջ։ Եթե մենք ճիշտ գիտակցում ենք մեր հիվանդությունը և գնում ենք ճիշտ բժշկի մոտ, ուրեմն նշանակում է, որ բուժման պրոցեսն է սկսվելու մեր կյանքի մեջ։ Իսկ եթե շարունակում ենք որևէ բժշկի մոտ գնալով, շարունակում ենք տխուր լինել, ուրեմն պիտի փնտրենք
ինչ-որ մի բան, ինչ-որ մի տեղ, այնպես չէ, գաղափարով, կամ բժիշկը ճիշտ չեն կնդրել, կամ մեղքը ճիշտ չեն ֆիքսել, հիվանդությունը ճիշտ չեն ֆիքսել, կամ նա է, կամ իմ կողմից է սխալը, կամ բժիշկին ճիշտ չեն ընդրել։ Ցավոք սրտի այսօր մենք մեր ուրախության բժիշկներին ճիշտ չենք ընդրել։ Եվ արդյունքում վաստակում ենք ուրախություն, որ մեզ համար դառնում է հոգևոր ուրախություն, որը 1-2-3 օր, 4-րդ օրը հոգ չկա։ Ասում ենք, սենց կլինի հոգևոր ուրախություն այն մարդ։ Բա Քրիստոսի տված խաղաղությունը աշխարհի խաղաղության նման չէ։ Պետք է ավելի երկար լինել իրականությունը։ Այս ինչի՞ մեր կյանքում սենց է։ Թե՞։ Հոգում ենք, սկսում ենք էլի տխրել։ Մի բան լավ չէ կարել։ Նշանակում է, թե բժիշկը ճիշտ չեն կնդրել, կամ բժիշկին ճիշտ չեն հասկացել։ Եթե ընդրել եք Քրիստոսին որպես բժիշկ, և ոչ թե, ասենք, հուշակներին, թալիսմաններին, կարմիր թելերին, դեղին թելերին, չգիտեմ ինչ, դիսմաներին, աչքի ոլունքներին, չգիտեմ, թուղթուկներին, իր բացներին եւ այլն եւ այլն։ Եթե նման մարդկանց եք ընտրել, այո, ձեր ուրախությունը պաշտոնապես հայտարարում եմ, պիտի լինի ժամանակավոր, որովհետեւ այդ ուրախությունը այս աշխարհի համար, ուրեմն հոգևոր ուրախությունը այս աշխարհի համար չէ, սկսվում է այս աշխարհում, բայց այս աշխարհի համար չէ։ Մենք ուրախ ենք, բայց ոչ թե նրա համար, որ այս աշխարհում ամեն ինչ հաջողվում է մեզ մոտ, այլ որովհետև Քրիստոսի հետ ենք։ Ադամը ուրախ էր ոչ թե նրա համար, որ դրախտից վտարվելուց հետո եղավ մի վայր, որտեղ որ Աստծո հետ էր, եւ այսինչ լավ է ասեց. «Հեսա կցանեմ, կփորեմ, կհնձեմ, ծառ կտնկեմ, բաղ կաճեմ, կբազմանամ, երեք հարգանի տուն կսարքեմ, տարածք կվերցնեմ հյուսիսային պողոտայում»։ Այն ժամանակվա հասկացա, հա, այսինքն դրա համար չուրախացավ Ադամ։ Ադամ ուրախացավ, որ Աստված իր հետ եղավ, նույնիսկ այդ քարի ու փոշու մեջ։ Իսկ մենք ուրիշ տեղ ենք փնտրում ուրախությունը։ Մենք փնտրում ենք ուրախությունը Աստծո հարստության մեջ։ Մենք, որ ասում ենք, Տիգին Ալվարդ ջան, մենակ մենք չենք, միլիարդից ավել մարդ գոյություն ունի աշխարհում, հենց որ կարող է մեկը լինի որպես նրանց։ Հիմա չգիտեմ։ Մարդը փնտրում է ուրախություն այս աշխարհում ավելի շատ նյութական բարիքների մեջ։ Այդ իսկ պատճառով չնչին նյութական հաջողությունը բերում է հսկայական ուրախության ապրում, բայց անմիջապես հետո վերջանում է, որովհետև դա օդ է, քուչիկի մեջ լցված օդի նման։ Արագությամբ դուրս է գալիս, բայց շուտ էլ վերջանում։ Դրան հակառակ Աստված ուրիշ բան է նստում։ Իր ներկայությունը մեզ համար ինչ բառ է մտածել դու։ Չէ, հիսա կասա, թուղթը ստանդ եմ տորել, հիշում եմ, թե ինչ եմ տրել։ Այսպես ասեմ, միտքը ինչից որ եզրակացրել եմ։ Քրիստոս ասում է, այլևս դուք չեք, որ ապրում եք, չէ՞, Պողոս Արաքյանը ասում, այլևս դուք չեք, որ ապրում եք, այլ Քրիստոս է ապրում ձեր մեջ։ Ուրեմն Աստծո ներկայությունը ապրեցնող ներկայություն է, այսպես ասած, որտեղ որ այդ ուրախությունը ոչ թե մեր ուրախությունն է, այլ Քրիստոսի ուրախությունը։ Հիմա դրա դժվարությունը, որը որ ես եմ հասկանում, տեսնեմ կարողանամ ձեզ ասել։ Իմ տղեն, երբ որ գալիս է տուն և շախմատից լավ գնահատական է ստանում, ես ենթադրում եմ, որ ինքը ուրախանում է ոչ թե նրա համար, որ ինքը շախմատից լավ գնահատական է ստացել, ինքը ուրախանում է նրա համար, որ գիտի ես ուրախանում եմ դրանից։ Ուրեմն ինքը փորձում է շախմատի գնահատականով ոչ թե ինքը ապրել, այլ ինձ ապրեցնել,
ով ուրախանում է իր ստացած գնահատականով։ Երբ որ մարդը Քրիստոսին է կրում իր անձի մեջ, Աստծո ներկայության մեջ է, ինքը այլևս չի մտածում, թե ինչպես ուրախանա, ինչպես ինքն իրեն ուրախացնի, ինքը մտածում է ինչ անի, որ իր պապային ուրախացնի։ Եվ ստացվում է, որ այնինչ, որ մենք անում ենք, մենք գիտենք, որ այդ պապային լավ է, ինքը ուզում է, շախմատը լավ լիներ, օրինակ։ Ամեն ինչը մեր արարքների այլևս վերագրվում է, մենք այլևս չկանք, և վերագրվում է Աստծուն, մենք դուրս ենք գալիս այստեղից, մեզ ոչ մի բան թող չմնա, բոլորը տամ, այսինքն, այո, ստացվում է, որ քրիստոնյան ուրախ է այն ժամանակ, երբ Աստված ուրախ է, իսկ քրիստոնյայի ուրախությունը դրսևորվում է այն ժամանակ, երբ ինքը գիտի, թե Աստված ինչից է ուրախ։ Ադամը գիտեր Աստված ինչից է ուրախանում, Աստված ուրախանում է, երբ խոսում է Ադամի հետ, որովհետև երբ որ դրախտի մեջ ման էին գալիս, Ադամը տեսնում էր, որ Աստված ուրախանում է, երբ որ Ադամը շփվում է իր հետ, ինքը հասկանում էր, որ Աստված իրենով ուրախանում է, ձեռքը բռնած ման էր տալիս դրախտի մեջ, բացատրում էր, էս սալորն է, էս սալորաչիրն է արդեն, չորացել։ Կատակով եմ ասում, բայց դուք պատկերացրեք այդպես գեղարվեստական օրենք, հա? Այսինքն հայրական սիրով Աստված ուրախանում էր, երբ որ Ադամը իր հետ էր, իրեն լսում էր։ Ուրեմն քրիստոնյայի ուրախությունը կայանում է այնտեղ, որտեղ որ քրիստոնյան հասկանում է, թե իր արարիչ հայրը ինչից է ուրախանում։ Ուրեմն մենք չպիտի այն անենք, ինչը որ մեզ ուրախություն է բերում, որովհետև միշտ դրա մեջ կա կայտակություն, այլ պիտի անենք այն, ինչը որ կարող է այդ պահին մեզ ձեռնտու չէ, բայց Աստծուն ուրախություն է։ Առաջին ուրախությունը, որ Աստված ֆիքսում է, դա երբ մարդը կանչում է իրեն։ Իսկ մենք երբ ենք կանչում, երբ որ ամեն ինչ հարդարված, սիրուն, տրված է, սեղանը գծած է, չէ, կերակուրը տրված է սեղանին, նոր յուր ենք կանչում, ուսում ենք եկեք մեր տուն, տունը որ բան չլինի հարևանը կա, չես ասի, արի գնանք մի հատ կոֆե խմենք, որտեվ կասես տունս բան չկա, մի հատ շոկոլադը չունեմ կոֆեի հետ, ամուտ է։ Ուրեմն մենք Աստծուն կանչում ենք այն ժամանակ, երբ որ մենք այլևս պատրաստ ենք ընդունելու իրեն, երբ որ ամեն ինչ ճիշտ դրված է։ Հիմա պարադոքսալ բան եմ ասում եք իչ, նույնիսկ մեղքը մեր կյանքի մեջ պետք է ճիշտ դրված լինի, ճիշտ տեղում դրված լինի։ Խնդրում եմ ինձ ճիշտ հասկացեք, որպեսզի ես չսխալվեմ մեզ բացատրելու մեջ։ Մեղքը այնպիսի բան է, որ ոչ միայն մարդուն տխրեցնում է, այլ նաև մղում է իրեն առաջ, հասկանում եք, ինքը չարաճճի երեխաների նման են, անդաստիրակ երեխաները կա, չէ, որ շատ կկանգնեցնում ես, բայց երբ իմեն մեջից դուրս է թռնում, իր ուզածն է անում, ասում է ես, են ֆիլմի նման, միաս կոմբինատ, յա, այսինքն մեղքը այդպիսին է, ինքը խելոք չի մնում իր տեղը, ինքը միշտ ուզում է ինքը առաջը լինի, սաղ իրեն տեսնեն, առաջ, առաջ, հպարտություն ունի իր մեջ։ Երբ որ մենք մեղք ենք գործում, մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ, ինքը այդ չարաճճին է, ինքը գցում է առաջ իրեն, որպեսզի մենք ուրիշ բան չտեսնենք հանկարծ, մենք իրան տեսնենք, իրան սիրենք, իրանով ապրենք, մեր ամբողջ միտքը իր վրա կենտրոնանա։ Ամենապուջուր մեղքն էլ փորձում է գալ առաջ։ Եթե մենք ճիշտ ենք քրիստոնյական մեր կեցվածքի մեջ, շահում ենք, եթե մենք տկար ենք մեր քրիստոնյական կեցվածքի մեջ, կորցնում ենք, ինձ սնունդ է այս տալիս է,
Ուրեմն եթե մենք ճիշտ ենք քրիստոնեական կեցվածքի մեջ, մեղքը իրեն գցում է առաջ, մեզ լավ է դա։ Մենք տեսնում ենք անմիջապես իրեն։ Ինչի թաքնվում։ Մենք տեսնում ենք, բռնում ենք։ Եթե մենք տկար ենք, ինքը գցում է իրեն առաջ, մենք տեսնում ենք ու վախենում ենք։ Ու մնում ենք իր տեսադաշտի մեջ, ուրիշ ոչ մի բան։ Առաջի տարբերակը օգտակար է գիտակցելու և զղջալու համար, որպես իրեն անմիջապես տեղում վերացնես։ Երկրորդ տարբերակը մեզ վնասում է։ Գոնե ինձ հանդիպած քիչ քանակության մեջ մեծավ մասամբ այդ տեսակ մարդիկ են ինձ հանդիպել։ Երբ որ մեղքը տեսել են ու մնացել են այդ տեսողության մեջ, փակում է մարդու մեղքը ու թույլ չի տալիս, որ դուք տեսնեք իրականությունը, թույլ չի տալիս, որ մարդը կարողանա տեսնել, որ այդ մեղքից այն կողմ գոյություն ունի աշխարհ, այդ մեղքից այն կողմ գոյություն ունի հավիտենություն։ Ինքը աննորմալ ձևով մեծացնում է իր ներկայությունը մեր կյանքի մեջ և ամեն տեղ ինքը իրեն է ներկայացնում։ Գնում ես ամուսնու հետ շփվելու, մեղքը գալիս է աչքի առաջ, ավես չունեմ ես, բան չկա խոսել։ Գնում ես երեխայի հետ ինչ-որ բան անելու, մեղքը գալիս է աչքի առաջ։ Գնում ես ծնողներիդ, մեղքը առաջ։ Գնում ես ընկերներիդ, էլի մեղքը։ Այսինքն ինքը փորձում է այնպես անել, որ դու կտրվես բոլոր տեսակի իրականությունից և ենթարկվես միայն իր ներկայությանը։ Եվ արդյունքում այնքան է իրեն կորցնում, այնքան է չափերը կորցնում, որ երբ գալիս ես եկեղեցի Աստծո առաջ, ոտքը դնում ես նես, ինքը ասում է ես ստեղ եմ, ոչ չէ Աստծո չին է, ու գնում ես։ Հա՞, այսինքն մնում ես իր տիրույթի մեջ, գերի, ինքը քո մեջ, բայց դու իրեն գերի։ Այս վիճակի մեջ տխրություն պիտի տիրես։ Եվ Աստված ուզում է, որ մենք մեղքին վերցնենք ու ճիշտ տեղը դնենք, ճիշտ տեղը դնենք, որպեսզի չնայած որ գործել ենք այդ մեղքը, բայց մեր կյանքի մեջ իրական տեղը ուրիշը պիտի զբաղեցնի։ Ուրեմն երբ այդ պահին ասածս որն է, մենք միշտ պիտի հասկանանք, որ մեր կյանքի մեջ որքան էլ մենք մեղավոր ենք, որքան էլ մեղքեր ենք գործում, մեր առաջնային կահը դրված է Քրիստոսին։ Եվ երբեք ու երբեք թույլ չպիտի տան, որ որևիցե բան գրավի տիրոջ կահը, իսկ Քրիստոս մեր աչքերի առջև է միշտ։ Այսօր մեղքի մեջ եմ, Քրիստոս է իմ առջև։ Վաղը մեղքի մեջ եմ, Քրիստոս է իմ առջև։ Ադամը դրախտի մեջ մեղքի մեջ էր, ոչ թե քարի հետևը պիտի թաքնվեր, այլ Աստծուն պիտի տեսներ իր առջև։ Դրախտից դուրս եկավ, մեղք կործեց, որտեղ Աստծուն չտեսավ իր առջև։ Հետո հասկացավ Աստծո կարևորությունը և անմիջապես փոխեց տեղը։ Տեր Աստված, ուր ես, ասեց։ Ուր ես, արևը կա, դու չկաս։ Եվ Աստված հասկացավ, որ Աստված, Ադամ կանչում է։ Այսինքն մենք պիտի նայենք և ասենք, ուր ես Տեր Աստված, մենք կորցրել ենք քեզ։ Եվ անմիջապես մեղքը գալիս է իր տեղն ընկնում, Աստված իր տեղն է զբաղեցնում։ Իսկ Աստծո տեղը ամենուրեք է, քանի որ առաջնային է։ Իսկ եթե ամենուրեք է, մնացածը Աստծո գործն է, որովհետև երբ որ եկավ ներս մտավ, քեզ չի հարցնելու, այս մեկին հանեմ, թե այս մեկին հանեմ, այս մեկին թողնեմ, թե այն մեկին, կասի այս տեղը իմն է, հա, արյան գնով գնված է, և ես եմ որոշում, ինչ պիտի լինի այստեղ, սաղին հերթով դուրս գան, պատկերացրի՞ք։ Ուրեմն ուրախությունը գալիս է այն ժամանակ, երբ որ Աստված գալիս է մտնելու մեր կյանք։ Կարևոր չէ հենա մեղքերը ներկա են, թե չէ, Աստված գալիս է, Մարանաթա, չէ, Տերը գալիս է։ Հենց լսում ենք Մարանաթա, Տերը գալիս է, այլևս մենք սկսում ենք ուրախանալ, որովհետև Տերը գալիս է մեր կյանքերի մեջ, մաքրողը ինքն է, ուրախացեք, որ մաքրողը ինքն է, որովհետև այլևս տխրել եք բավականին, երբ որ մեղքը գործում էինք, երբ որ գիտակցում էինք,
երբ որ զղջում էինք, դա մեր տխրության շրջանն էր։ Այդտեղ պետք էր ամբողջական սրտով եւ մտքով տխրել։ Բայց ըստեղ, երբ որ Աստված քո հետ է, մի տխրի։ Քրիստոս ինչ ասեց։ Եթե քանի փեսան ձեր հետ է, պիտի ուրախանաք։ Երբ որ բացակայեմ, չգամ, չլինեմ ձեր հետ։ Այդ ժամանակ տխրեք, կկա ժամանակ, որ տխուր կլինեք։ Գիտեր, որ պիտի տխուր լինեք։ Բայց երբ մարդը հասնում է հաղորդության սուրբ խորհրդին եւ տեսնում է, որ Տերը գալիս է, համբարձեք իշխան կզդրունս ձերի վեր։ Չէ՞։ Իսկ բացեք ձեր դռները, գալիս է։ Այդտեղ մեր ուրախությունն է գալիս։ Որտեւ Քրիստոս գալիս է մեր կյանքերի մեջ։ Այդտեղ է քրիստոնյայի ուրախությունը, երբ Աստված գալիս է դեպի իրեն։ Ինչպես է այդ ամեն ինչը տեղի ունենում։ Երբ մարդը իր կյանքի մեջ դասակարգումները հստակ է անում, նա սկսում է տեսնել Աստծո գալը, իսկ Աստված միշտ գալիս է, միշտ, անդադար, չի դադարում Աստված։ Այնպես չէ, որ Աստված այսօր գալիս է մեր կյանք, վաղը չի գալ։ Կես ժամ առաջ գալիս էր, կես ժամ հետո չի գալ։ Ինքը միշտ է գալիս։ Դա աննորմալ երևույթ է։ Մոտավոր համեմատություն բերեմ ձեզ։ Աստվածաբանության մեջ, Սուրբ Երրորդության մասին դավանակի մեջ, ասում է, որ որդին ծնվում է հորից, եւ այդ ծնունդը մեկանգամյա ծնունդ չէ, այլ հավիտենության մեջ հավիտենական ծնունդ է, այսինքն անընդհատ որդին ծնվում է հորից, անընդհատ։ Հիմա պատկերացրեք, այդ անընդհատ ծնունդը դադար չունի, բայց քանի որ ժամանակի մեջ չէ, մենք չենք էլ կարող պատկերացնենք, թե ինչպես է ծնունդը տեղի ունենում։ Մենք ասում ենք ծնունդ, որ հասկանանք, որ հորից դուրս եկող ինչ-որ վիճակ է, գրեթե նույն վիճակն է, Աստված անընդհատ գալիս է դեպի մեզ։ Մենք չենք կարող պատկերացնել, թե ինչքան անընդհատ։ Ամեն վարգյան կարող Աստծո հրեշտակը խփում է մեր գլխին, ասում է աչքդ բաց, հա՞, խփում է ձեռքիդ, ասում է ձեռքդ քաշի, խփում է լեզվիդ, ասում է մի խոսա, ամեն վարգյան, բայց մենք չենք տեսնում, Տերը գալիս է միշտ։ Քանի որ չենք տեսնում, ունում ենք տխրության վիճակի մեջ, որտեղ մեզ տվում է, թե մենք միայնակ ենք, միայնակ ապրում մեջ, իսկ իրականության մեջ այդպես չէ։ Ինչ է տեղի ունենում տիրոջ գալու ժամանակ։ Հիմնական երկու կետ նշեց Աստված, երբ Քրիստոսին ասեցին, որն է պատվիրաններից ամենամեծը, ասեց՝ սիրիր քո Տեր Աստծուն և սիրիր քո ընկերոջը։ Երկուսի մեջ էլ չգիտես ինչու սերը մատնանշեց, երկուսի մեջ էլ սերը մատնանշեց։ Մենք այդ սերը չենք հասկանում, միշտ չէ որ հասկանում։ Մեզ տում է մենք մեր հարազատին պիտի սիրում, մեր ընտանիքի անդամին, մեր քրոջը, եղբորը, ծնողին, բայց իրականության մեջ սերը սկսվում է սեպական անձը սիրելուց։ Եթե մարդը սիրում է իր անձը, նա սկսում է իր անձի նկատմամբ օգտան։ Իսկ եթե ճշմարիտ սերն է իր մարդու մեջ, իր անձի նկատմամբ, հասկանալով, որ այդ անձը, այդ հոգին, այդ կերպարը Աստվածային պարգևն է իրեն, նա սկսում է սիրել նաև տվողին, Աստծուն։ Երբ որ սկսում ես սիրել Աստծուն, դու հասկանում ես, քո դիմացինն է Աստծո պարգևն։ Այն ամենավատն է Աստծո պարգևն, եւ այդ պահին այդ պարգևն ես դու տեսնում իր անձի մեջ, եւ սկսում ես սիրել։ Այդ սերը մեզ օգնում է, որպեսզի մենք ուրախություն ունենանք, որովհետեւ սերը ըստ Կորինթացիների թղթի ամպերատար է, անդուրժող է, ներողամիտ է, չէ՞, զսպող է, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մենք դա միշտ վերացական ենք նայում, ասում ենք, որ հնարավոր չի, հնարավոր է, եթե մենք ճիշտ բժշկի մոտ ենք գնացել, որովհետև ճիշտ բժիշկը գիտի, թե ինչպես պիտի այդ սերը, այդ վերքը բուժի և այդ սերը տվի մեր մեջ։ Հետևաբար մենք պիտի Քրիստոսի մոտ գնանք, հոգևոր ուրախությունը Քրիստոսի մոտ է, և պարգևորն էլ ինքն է, որովհետև խաղաղությունը, ուրախությունը միմյանց հետ ուղղակիորեն կապված երևույթ է։
Մենք կարող է ամեն ինչ ունենանք, բայց խաղաղություն չունենանք։ Եվ կարող է ամեն ինչ չունենանք, բայց խաղաղություն ունենանք։ Հոգևորա։ Չէ, ես ասիրությունը մասին չի խոսքը։ Անձը սիրելը այն է, երբ որ մարդը արժևորում է այդ անձը, իր անձը։ Մարդը երբ որ արժևորում է իր անձը, նա հասկանում է, որ իր անձը Աստծո տված պարգևն է իրեն։ Եթե մարդը չի սիրում իր անձը, նա փչացնում է իր անձը։ Փչացնում է։ Հոգ չի տանում իր անձի նկատմամբ։ Եթե բժիշկը իր անձը չի կարող բժշկել, ուրիշին ո՞նց կարող բժշկել։ Ավետարանն է ասում, չէ՞, բժիշկ անձը բժշկել։ Ուրեմն անձը սիրել նշանակում է հոգ տանել այդ անձի համար, որպեսզի մաքուր լինի։ Չէ՞ որ ասում եք, դուք սուրբ հոգու տաճարներ եք։ Ո՞նց պիտի դու այդ տաճարը սիրես, մաքրես։ Այնպես, ինչպես որ կսիրես, ուրիշ ոչ մի բան։ Եթե մարդը չի սիրում իր անձը, նա փչացնում է իր անձը։ Այդ առումով սիրել, որպեսզի դու պատրաստես քո անձը Աստծո համար, բայց այդ անձը կսիրես այն ժամանակ, երբ որ դու Աստծուն կսիրես, որտեղ գիտես, որ ինքն է այդ պարգևատուն։ Ուրեմն այդ ուրախությունը, այդ ուրախությունը, բայց մի ուրիշ բան, Հիսուս Քրիստոս ասում է, երբ որ ծոն պահեք, պահք լինեք, տրտում երես մի եղեք, հա՞, այլ ուծեք ձեր մազերը յուղով, ակնվեք, մաքրվեք, լվացվեք և ապրեք հանգիստ։ Այսինքն Քրիստոս կոչ է անում մարդուն ուրախ լինել, ուրախ լինելու ոչ թե մարմնական այդ ցանցարությունն է, ավելնորդ խոսքերը, զազրախոսությունը և այլն, ցանցարությունը, թեթևությունը, այլ ուրախ լինել ներքին հոգևոր տրամադրությամբ, որովհետև նույնիսկ պահքը, եթե կոչված է մեղքերի գիտակցության, ապաշխարության համար, չէ՞, դարձի համար, մաքրագործման համար, որտեղ որ պիտի տխրությունը լիներ, այդ տխրությունը ներս ապրեցրեք, բայց ուրախ եղեք, որտեղ գիտեք ուր եք, ուր է տանում ձեզ տան։ Մարդը երբ է կորցնում իրեն, երբ չի տեսնում ճանապարհի վերջը, երբ մոլորության մեջ է, միտքը մոլորվեց, հերիք է, մարդը կարող է մինչև ինքնասպանության հասնել։ Մեկ անգամ սխալված մարդը, եթե չհասկանա իր ճանապարհի վերջը որտեղ է, Փարոսը չտեսնի, նա կգնա կորստյան, ինքնասպանություն էլ կկործի, ուրիշին էլ կվնասի, իր ընտանիքն էլ կթողնի, իր հարազատներին էլ կուրանա, որովհետև այդ Փարոսը չի տեսնի։ Իսկ Փարոսը տեսնողը որքան էլ դժվար է, նա ուրախ է հոգևոր ուրախության, որտև գիտի, որ իր վերջնակետը Քրիստոսն է և ինքը վազում է դեպի Քրիստոս։ Սխալվել եմ, այո, վազում եմ դեպի Քրիստոս, ուրախ եմ, վազում եմ դեպի Քրիստոս։ Պողոս առաքյալը դրա համար է ասում, ուրախ եղեք, կրկին եմ ասում ձեզ, ուրախ եղեք։ Այսինքն Պողոս առաքյալը չէր ասում, կերեք, խմեք, հարբեք, հա, քրկճացեք, հրհրացեք, զազրախոսեք, սրան նրան բամբասեք, ուրախ օրերը անցկացրեք, դրա մասին չէ խոսքը։ Պողոս առաքյալի ասած ուրախությունը այն ուրախությունն է, որ Քրիստոս պարգևում է մարդուն, նույնիսկ մեղքի մեջ, չկա արտարման, մեր մեջ ոչ մեկը արտար չենք, բայց ուրախ ենք, զարմանալի օրեն ուրախ ենք, որովհետև գիտենք, որ Քրիստոս մեզ հետ է, չնայած մեր մեղավոր կարգավիճակին, Քրիստոս այդ ողորմությունը արել է մեզ, բայց ուրախանանք։ Մուրացկանը կարիքավոր ծայրահեղ, երբ որ գիտի, որ ոչ մի բան չունի և մոտենում է ինչ-որ մեկին գումար խնդրելու, այդ մարդը եթե նույնիսկ 100 դրամ էլ տալիս է, դա ուրախություն է բերում իրեն, իր չունեցածի մեջ 100 դրամ ուրախություն է բերում։ Էլ ուր մնաց Քրիստոսի ներկայությունը մեր չունեցածի մեջ, եթե 100 դրամից մուրացկանը կարող է ուրախանալ, բա ամբողջական հավիտենության ներկայությունից ո՞նց կարող եք մեր նման մուրացկանը չուրախանա։ Հետևաբար այդ ուրախությունը մշտական է պետք, որպեսզի չտխրեք և մեղքի մեջ չգնաք, բայց պետք է տխրել ժամանակավոր, այն ժամանակ, երբ կա մեղքի գործը, մեղքի գիտակցությունը և զղջում։
ամեն ինչ ունի իր ժամանակը, եւ լացելը, եւ ուրախանալը։ Լացելուց հետո ուրախություն, ուրախությունից հետո լացել պետք չէ։ Մեղքը գիտակցել, խոստովանվել։ Խոստովանությունից հետո ուրախություն, ուրախությունից հետո եթե լացեցիք, ելի վերադառնում եք մեղքի մեջ։ Դի հասկանաք, որ դուք Քրիստոսին եք եւ Քրիստոսով լցվել եք այլոց։ Այս թեման ինչից բացվեց, որ մտքովս անցավ, որ կարելի է խոսել։ Ուրեմն 3 սարկեցի իվենտը։ Առաջին օրը ֆիլմ եմ նայում։ Այն օրը, երբ երկիրը կանգ առավ, Կիանու Ռիվզն է խաղում։ Բանը, ինքը ֆանտաստիկ ֆիլմ է, բայց հետաքրքիր։ Ես դες մանրամասն չգիտեմ, կինոյին չեմ, բայց հա, ինքը հետաքրքիր էր ինչով։ Ուրեմն ֆանտաստիկ է։ Ասում է, որ ինչ որ փոքրիկ երկրագնդիկներ էին իջել եւ երկրի վերջն էր եղել, որովհետեւ ոչ մի բան չկար, հոգատարություն, սրդացավություն, խնամք, միմյանց նկատմամբ անկեղծություն, ամեն ինչ վերացել էր եւ այդ տղան Կիանու Ռիվզը, որ գլխավոր հերոսի դերն էր տանում, որպես այլ մոլորակային, ասում էր, որ ես տարբերակ չունեմ ձեզ պաշտպանել։ Ավելի լավ է, որ վերանա ես երկիրը, որտեղ դուք եք ձեզ վերացնում։ Իմաստը ո՞րն է մնալու։ Եվ չհասկացան, թե ինչպես կլինի հաղթահարել այդ դժվարությունը, այնքան ժամանակ, մինչև այդ կրիտիկական վերջին պահը չհասավ։ Այսինքն այդ նեղությունը չապրեցին, մինչև չհասկացան, որ իրական է այդ կորստյան վտանգը։ Եվ փրկողը եղավ ոչ թե մարդը, այլ այդ արյունորակայինը։ Մեր կյանքերի մեջ մտածեցին, որ իրոք տենց է, մենք երբեք չենք տխրում իսկական տխրության, այնքան ժամանակ, մինչև իսկապես չենք հասկանում, որ մեղքը մեր աչքի առաջ է, կամ կորստյան վտանգը մոտ է մեր աչքին։ Դրա համար էլ Եփրեմ Ասորին ասում էր՝ «Դժոխքը ձեր աչքերի մոտ տուն»։ Այսինքն, տեսեք մեղք գործելիս, տեսեք դժոխքը, որպեսզի անմիջապես կարողանաք անցնել։ Մենք այդ կործանումը երբեք չենք ռեալ ընդունում, այնքան ժամանակ, մինչև որ չենք հասնում այդ գետին։ Հայ ժողովուրդը առավել ևս, ամենապարզ կենցաղային օրինակից, «Ախ, կողքը ցավում է»։ Ամուսինը կասի, «Կինը գնաց, մի 3-4 ամիս կասի, գնա բժշկի, գնա բժշկի, գնա բժշկի»։ Այնքան կասի, մինչև մի օր իսկականի ցավը կտա մինչև ուղեղը, կասի, «Չէ, ճիշտ էի ասում, գնա բժշկի»։ Մենք տենց ենք։ Մենք սիրում ենք, որ ամեն ինչ այն դանակը ոսկորին է ասում, որ վազենք բժշկի մոտ։ Օրինակ, այս ամենապարզ օրինակը։ Ուրեմն այդպես նաև հոգևորի մեջ։ Եվ երբ մենք անմիջապես տեսնում ենք այդ վտանգը, աշխատում է մեր մոտ սիրելու բնազդը։ Ինչպես որ այդ ֆիլմի մեջ։ Ասաց, երեխան վարակվել է, երեխային փրկի, ասաց, ես ոչինչ։ Ամենապարզ, պարզագույն սցենար է, բայց խորհուրդն է լավ։ Ասաց, երեխային փրկի, ես ասաց, ես հասկացա, ասաց, դուք սիրում եք իրար։ Այդ սերը ամեն ինչ հաղթում է։ Իսկեն, բայց սերը երբ է արտահայտվում, երբ որ մենք կրիտիկական այդ ծայրահեղ վիճակի մեջ ենք։ Երբ տեսնում ենք, որ վերջ այլևս վտանգված վիճակ է, մենք ասում ենք, «Չէ, մենք սիրում ենք, թող ենք»։ Մենք սիրում ենք մեր կյանքը, մենք սիրում ենք մեր անձը։ Տեր Աստված, մեզ ազատիր ես մեղքից, մենք սիրում ենք քեզ։ Չէ՞։ Ինչ են խոստովանում։ Մեղքն չենք գտնում, դով խեղդվում ենք։ Մենք մեզ սիրում ենք, չենք ուզում խեղդվել։ Եվ հետո ազատագրողը այլևս ոչ թե մենք ենք, այլ Քրիստոս է, ճակերտավոր, այլ մոլորակրի ֆիլմի մեջ, հա՞, Քրիստոս է, այսինքն ամբողջ գործընթացը ինքն է, այդ ուրախությունը այդ ամբողջ ավերված վիճակի մեջ տալիս է Քրիստոս, իրոք այդպես է, այսինքն չնայած որ ավերված է երկիրը, չնայած որ ավերված են տները, շատ մարդիկ մահացան, այդ երկուսը կակնած ուրախ էին։ Եվ ասում է, «Շարը գնաց»։ Ասում է, «Շարը չգնաց»։ Այդ գլոբ բանը չգնաց, ինքը գնաց, մատնանշում է այդ ալմորակային։ Այսինքն
դեպի երկինք տանելու կաղապարտ։ Հետաքրքիր էր, ամեն դեպքում ինձ համար հետաքրքիր էր։ Եվ մենք էլ, երբ որ այդ ամեն ինչ ավերված է մեր ներաշխարհը, քանդված է Սիրուսաղեմը, միևնույն այդ պահին, երբ տեսնում ենք Քրիստոս արդեն անցել է գործի, մենք ուրախանում ենք, այդ ավելակի վրա կանգնած ուրախանում ենք։ Ես միայն մաղթում եմ, որ կյանքում էլ այդպես լինի։ Երբ տեսնենք աշխարհական շատ հարցեր մեր կողքը բոլորը ավերված են, մենք այլևս ոչ մի բան չենք կարողանա։ Մենք պիտի հիշենք մեր հոգևորը։ Հոգևորը վերականգնել։ Եթե հոգևորը ամրացավ, վերականգնվեց, մարմնավորը ինքնըստինքյան անցնում է վերականգնման։ Որովհետև մարմնավորը ժամանակավոր է։ Մեր մարմնավոր բարիկները դասավորվում են մեր հոգևոր կարգավիճակից ելնելով։ Որքան հոգևոր կյանքի մեջ ավելի ամուր ենք, այդքան մարմնավոր անհրաժեշտ բաները Աստված ինքն է տնօրինում մեր կյանքի մեջ, ինչպես որ մեզ պետք է։ Որքան տկար ենք, մարմնավորը շատանում է, բայց հոգևորը քանի չկա, ավիրվածությունը սպասելի է, որերից մի օր ավիրվելու է։ Դա անձն է, դա ընտանիքն է, դա հասարակություն է, դա պետությունն է, եթե ընդհանուր ասենք։ Ուրեմն տխրենք տխրելով, որովհետև ունենք բացեր տերություններ, ուրախանանք, որ այդ բացերի և տերությունների մեջ փնտրում ենք միայն Աստծուն, ուրիշ ոչ մի բան, որպեսզի Աստված գա և հաստատի։ Թե չէ Արտաշեսի բանի պատմության նման պետք է ասենք, թող իր գնացիր այս ավերակների վրա ինչպես թագավոր է, որտև ինքը չգիտեր, որ Աստված կա, ինքը հեթանոս էր, ինքը չէր հասկանում, թե ինչպես պետք է թագավորի։ Իսկ դրան հակառակ Սողոմոնը հասկացավ ինչպես պետք է թագավորի, և յուրաքանչյուր թագավոր էլ պիտի հասկանա, որ եթե Աստված կա, ավերակն էլ կարող է շինություն դառնալ և այդ ուրախությունը կբերի։ Քանի որ մենք մեր անձերի թագավորներն ենք, մենք պիտի մեր անձերից սկսենք ուրախություն պարգևել մեզ։ Հետո մեր ընտանիքները, հետո հասարակությունը, հետո ազգը, հետո պետությունը, և կլինի ուրախություն։ Իսկ եթե հոգևոր ուրախություն կա, ուրեմն կա նաև մեղքին հաղթելու տրամադրություն, լիցք, և դա ամենակարևորը։ Օրինակ, ես նկատել եմ մի բան, մարդը, եթե հիվանդանում է և շատ ծանր է տանում, նվնվալով է տանում, ավելի դժվար է անցնում հիվանդության շրջանը։ Իսկ եթե մարդը տանում է, դա ավելի ուրախության, ոպսես թեթև, անշուշտ գիտակցության մեջ, չեմ ասում, ասենք մահամերց հիվանդությամբ մարդը էլի ուրախ զվար, թե էլի վազվզը, չգիտեմ ինչ ասեն, ես մարդը վաղը մեռնելու է, հիմա երկով պարով վազվզում, հասկանում եք, դրա մասին չի խոսքը։ Դու հասկանում ես, որ դա անցնելու ճանապարհ կա, դա այլևս ուրախություն է։ Ինչ որ այ, չգիտեմ ինչքանով ուրախացրից ես, ես կարծում եմ, որ պետք է այդ ուրախությունը, դրամատրությունը, դե չէ շատ տխրում, շատ, փողոցը տխրում, ավտոբուսի մեջ տխրում, որովհետև մենակ ապրում ենք, չգիտեմ, երկու հատ շենք ավելի, երկու հատ սուպերմարկետ ավելի, երկու հատ, չգիտեմ, խանութ ավելի, պատճասեցի, դուք ասեցի։ Պետք է մարդկային կյանքի մեջ գող լինելու ֆակտորը։ Ջորջան, մենք միշտ դժգոհում ենք, ունենք թեմաներ դժգոհում։ Բայց պատկերացրեք, եթե ես այսօր դժգոհում եմ իմ ընտանիքից, օրինակ, չէ՞ որ այդ ընտանիքը Աստծո պարգև է։ Կարող է Աստված ինձ ուզում է ասի, որ դու անելիք ունես դա։ Եթե ես դժգոհում եմ իմ ընկերոջից, Աստված ինձ վաղ ասելու է, քեզ հանդիպացրեցի իրեն, որ դու անելիք ունեիր այնտեղ։ Այսինքն, այն ամենից, ինչ որ մենք դժգոհում ենք, իրականության մենք դժգոհում ենք Աստծուց, որովհետև Աստծո կամքով է այդ ամեն ինչը հայտնվում մեր կյանքում։ Ես չեմ ասում չարությունը այդ ամեն, ես խոսում եմ այն ամեն ինչի մասին, ինչ բնականորեն է տրված մեզ, իսկ առաշտությունը ամեն ինչը առաշտության մեջ Աստծո կամքով է հայտնված մեզ։ Հետևաբար, եթե մենք դժգոհում ենք, մենք դժգոհում ենք առաշտից, ոչ թե առաշտությունից։
Դե հա։ Այն ժամանակ, երբ որ մի հատ դժվարություն է, տեսնում ենք, որ մեր ընկերը լավ չի ընթանում, մեր ամուսինը լավ չի ընթանում, մեր կանայք լավ չեն ընթանում, ուղղանակ դժգոհելու պետք է անմիջապես ասենք Տեր Աստված, ոչ տուր ինձ, իմաստություն տուր ինձ, նրան էլ, որպեսզի ես կարողանամ օգտակար լինեմ իրան, որտեվ գիտես, որ դա քոնն է, եւ որ դու սիրում եւ անհանգստանում ես, դա Քրիստոսի որակավորում է մարդկությանը, եթե դես ներ Աստված առաջինը դժգոհել մեզնից, չէ, եւ իր որդուն էլ չեր տակ, ասել ես սրանցից դժգոհել, ոչ մի խոսքս չեմ պահում, ընդհակառակը այնքան այդ դժգոհությամբ հանդերձ, այնքան սիրեց, որ որդուն տվեց, ասես գնա, թող խելքերը գլուխները կա, հիմա այսինքն մեզ օրինակ ես, եթե դու այսօր դժգոհում ես քո ընտանիքից, մինչև բարձրաձայնելը դժգոհության, դու Աստծուն խնդրի, որպեսզի քեզ դարձնի գործիկ, որպեսզի այդ ընտանիքը ինչ-որ ձևով գտնի իր հաջողությունը, եթե դու դժգոհում ես քո Տեր Հայրից, խնդրի Աստծուն, որպեսզի Աստված քեզ գործիկ դարձնի, շտկելու այդ Տեր Հայրը, չէ՞, և ոչ թե դժգոհել, օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, պահպանիչ և հույս հավատացելոց, Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, և պարգևի առողջություն հոգվոց և մարմնոց և ամենայն գործոց հաջողություն, ներկա կացյալ հավատավոր ծառայքս և աղախինս և ընտանիքս սոցա, ընդովանյավ սուրբ և պատվական խաչի վտքով ի խաղաղության, փրկյա, ազատիա, երևելի և աներևույթ թշնամուին, արժանավորյա գողությամբ փառավորելս քեզ ընդհոր և ընդհոգույթ ծրկո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, օրհնյալ եղերուկի շնորհած սուրբ հոգուն, երթայքի խաղաղություն, և Տերն մեր Իսուս Քրիստոս, եղիցի ընձեզ և ընդամենեսյանս, ամեն, Աստված պահապանցի։